Արարատյան դաշտի ամենահին բնակավայրերից մինչև ժամանակակից մայրաքաղաք 2807 տարի պատմություն, մշակույթ ու ժառանգություն, մեկ անվան տակ Երևան։ Հոկտեմբերի 12-ին Հայաստանի մայրաքաղաքում տոնական ու ջերմ տրամադրություններ։ Երևանը նշեց իր ծննդյան օրը Էրեբունի Երևան 2807-ամյակը։ Տոնական միջոցառումները մեկնարկեցին Էրեբունի բերդի հնագիտական հուշարձանի տարածքում, որտեղ մեր թվարկությունից առաջ 782 թվականին հիմնադրվեց հին Էրեբունին, Ուրարտական թագավոր Արգիշտի Այի կողմից։ Այստեղ անցկացվեց ավանդական հանդիսավոր արարողություն, տոնական շքերթով, ազգային երգուպարով։ Երևանը քո տունն է։ Ամեն առավոտ, երբ քաղաքն արթնանում է, նրա շունչը զգացվում է քո քայլերում, քո ժպիտում։ Քաղաքի կյանքը սկսվում է հենց քեզնից, քո գործից, քո պատասխանատվությունից ու սիրուց նրա հանդեպ։ Դու պարզապես չես ապրում Երևանում, դու կառուցում ես այն ամեն օր, ամեն քայլով։ Գիտեմ, դեռ շատ խնդիրներ կան, բայց հենց դրանց լուծման ճանապարհին է երևում մեր միասնականությունը։ Քաղաքը փոխվում է, պահպանելով իր ոգին, բայց ամեն օր մի փոքր ավելի լավն է դառնում։ Մենք կառուցում ենք քաղաք, որտեղ յուրաքանչյուր նոր բան արվում է քեզ համար։ Ամեն բարեփոխման հիմքում նույն գաղափարն է՝ արժանապատիվ կյանք յուրաքանչյուր երևանցու համար։ Մաքուր բակ, հարմար տրանսպորտ, ապահով միջավայր քեզ համար։ Եվ հենց այդ սիրով ենք մենք առաջնորդվում, որ Երևանը լինի մարդկանց համար քաղաք։ Երևանը քո պատմությունն է, քո մանկության բակը, քո առաջին տունը, քո հիշողությունները։ Քաղաքը, որին դու նորից ու նորից կարող ես սիրահարվել, քեզ ծանոթ բակերում, քո քայլերի հնչյունով լի փողոցներում, քո Երևանում։ Շնորհավոր տոնդ, մեր սիրելի Երևան։ Տոնական միջոցառումները շարունակվեցին քաղաքի տարբեր հատվածներում, Կասկադ Համալիրի տարածքում, Դիանա Աբգարի անվան զբոսայգում, Շառլ Ազնավուրի անվան հրապարակում, Հյուսիսային պողոտայում, Կարապի լճի հարակից տարածքում, Սախարովի եւ Ազատության հրապարակներում։ Իրենց ելույթներով հանդես եկան հանրահայտ նվագախմբեր, ինչպես դասական, այնպես էլ տարբեր երաժշտական ժանրի կատարողներ։ Շատ հետաքրքիր էր այսօրվա օրը, ես շատ եմ սիրում Երևանը։ Չնավարտանը Երևան։ Ես Երևան քեզ շատ եմ սիրում։ Ես սիրում եմ քեզ իմ Երևան։ Արդեն ավանդույթ դարձած տոնն այս տարի եւս միավորեց բոլորին։ Փոքրից մեծ մեկ գաղափարի շուրջ՝ սիրել եւ պահպանել մեր քաղաքը։ Տոնական տրամադրությունը գագաթնակետին հասավ Հանրապետության հրապարակում, համերգային մեծ ծրագրով, որտեղ ելույթ ունեցավ Հայաստանի վաստակավոր արտիստ Թաթա Սիմոնյանը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։